Բարև ձեզ սիրելի հետևորդներ, այսօր 5-շաբթի է, սկսում ենք մեր հերթական հաղորդումը, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ բարձր դիտումներն եք ապահովում, նաև խնդրեմ մի մոռացեք բաժանորդագրվեք մեր ալիքին, շատ եք կիսվում իմ հաղորդումներով, շնորհակալ եմ նաև դիտում եք Facebook-ը և Instagram-ը, դե ինձ սիրելիներս, անցնենք նոյեմբեր ամսվա կարևոր մոլորակային դիրքավորումների այդ մեկնաբանմանը, սիրելիներս ամենաբարդ օրը այսօր հուսամ, որ մինչև երեկոյան կարող ենք հաղթահարել մեր առջև դրված այդ լուրջ խնդիրները։ Ինչու, որովհետև այս ամսվա խավարումները եզրափակող ամենաբարդ մոլորակային դիրքավորումներն են։ Մարս-Պլուտոնը նրանք իրար հետ դեմ-դիմաց կանգնած կոնֆլիկտի մեջ են։ Եվ դա խանգարում է կշեռք, այծեղջյուր, խեցգետին եւ այնտեղ ամենակարևորը խոյ։ Այդ կենդանակերպի ազդեցության տակ ծնվածներին շատ են դիմել, տարբեր իրավիճակներն են, ընտանեկան խնդիրներ, նույնիսկ առիթ եւ պատճառ են հանդիսացել մինչեւ իսկ երեխայի կորստի, այսինքն դեռ չծնված, որը նոր այդ բեղմնավորման փուլից արդեն առաջընթաց էր գրանցում։ Այո, այդպիսի դեպքեր եղել են, հիմնականում նորից եմ կրկնում խոյ, խեցգետին, կշեռք եւ այծեղջյուր, ովքեր ունեն մոլորակներ, նամանավանդ լուսինը։ Եվ սիրելի հետևորդներ, նաև Իրանի հետ կապված, այո, հերթական հարձակում Իսրայելի կողմից եղավ հոկտեմբերի 24-ին, բարդ մոլորակային դիրքավորումներ կան, նրանք կարող են կրկին բախվել իրար հետ, այո, հարձակումը կարող է լինել Իսրայելի կողմից, որտեղ լուսին Մարս խեցգետնի կենդանակերպում, խեցգետինը հայրենիք օջախ եւ Մարսը կոնֆլիկտային մոլորակ, որը Պլուտոնից բարդ իմպուլսներ է ստանում, ինչպես գիտենք, Իսրայելի քարտեզը բացարձակ բարենպաստ դիրքավորումներ ունի այդ առումով, ամեն կերպ այդ քարտեզը, այդ երկիրը ստեղծողները հաշվի են առել ամեն տեսակ մանրուք եւ արև Մարս քառակուսին, նույնիսկ արևը ցուլում Մարսը առյուծի կենդանակերպում, այնտեղ հստակ գիտեմ, Սատուրն, Պլուտոն, այդ մոլորակները բոլորը գտնվում են առյուծի կենդանակերպում, լուսինը ժողովրդահարքայավայել կյանքով է ապրում, Պլուտոնը համաշխարհային էլիտան է, այդ ուժերն են, որոնք ղեկավարում են աշխարհը, այդտեղ առյուծի կենդանակերպում խանդավառում է Սատուրնը, պետական ադմինիստրատիվ մարմին է, եւ գիտեք ինչ է, բարձրացող հանգույցը ցուլի կենդանակերպում, եւ արև Մարս քառակուսին նրանք հենց իմանալով ներդրել են այդ պոտենցիալը, այդ բարդ մոլորակային դիրքավորումները, որը հարձակվողի կեցված ունեցող պետություն։ Այո, այդպեսին ես չեմ գովերքում Իսրայելին, այդպիսի մեկնաբանություններ լսում եմ։ Ես գովերքում եմ աստղաբանությունը, ես գովերքում եմ այն մարդկանց, որոնք օգտագործում են այն պետությունները, որոնք օգտագործում են աստղաբանական գիտելիքները եւ փորձում են հասնել հաջողություններ։ Ցավոք, այո, հարձակողական նրանք այդ հռետորաբանությունը եւ ագրեսիվ գործողությունների ասպեկտներն է դրված։ Այո, այդ ամենը կա, բայց դեռ բարդ մոլորակային դիրքավորումներ կան, դեռ Մարսը կրկին ետ կդառնա խեցգետնի կենդանակերպ ամբողջ 6 ամիսը, մինչ ապրիլ ամիս, ապրիլին, երբ որ Մարսը արդեն վերջնականացնի առյուծի կենդանակերպ, մի քիչ իրավիճակը կհանգստանա։ Եվ ամսի 4-ին Մարսը խեցգետնի կենդանակերպից անցնում է առյուծ, առյուծները թող ուշադիր լինեն, զգուշ լինեն կոնֆլիկտային իրավիճակներ, ուշադիր լինեն իրենց մեջքից, սրտից, երեխաների հետ կոնֆլիկտներից, այնտեղ նաև ախտահարում է բնականաբար Պլուտոնը կարիճի կենդանակերպն է եւ ուղիղ քառակուսի կարիճի առաջին աստիճանների մոտ ծնվածների համար, այնտեղ ցուլ եւ նաև առյուծ, ցուլ, կարիճ, ջրհոս կենդանակերպի ազդեցության տակ ծնվածներ։ Այսպես է սիրելիներս մոլորակային դիրքավորումները իրենք են հրահանգներ հնչեցնում եւ անձը չի կարող մի ամբողջ տիեզերքի, եթե մի ամբողջ կոլեկտիվ է լինի, միևնույն է բնության ուժերի տիեզերական այդ ցիկլերի, այդ հզոր էներգիաների դեմ չեն կարող։ Ուղղակի պետք է կամ պաշտպանվես, կամ չեմ ասում հլու հնազանդ ենթարկվես, եթե հնարավորություններ կա, ուղղակի կարողանաս այսպես հպանցիկ անցնել կամ մաքսիմալ պաշտպանված լինել այդ բարդ դիրքավորումներից։ Սիրելիներս, նորից հիշեցնում եմ նոյեմբերի 1-ին դա 9:33 րոպե կարիճի կենդանակերպում տեղի է ունենալու նորալուսին, ամենաբարենպաստ նորալուսներից մեկը, չնայած Մարս եւ Պլուտոն, այստեղ տեսնենք Մարսը 29:04, Պլուտոնը
29-45 մի քանի օր այդ լարվածություն կա, բայց հաջորդ տիրույթներում մենք տեսնում ենք դրական մոլորակային դիրքավորումներ, նոր ալուսնե կարիճի կենթանակերպում, նոր հնարավորություններ, նյութական բարեկեցությունը ապահովելու, պարտքերից ձերբազատվելու, այնտեղ Սատուրնի հետ նրանց դրական դիրքավորումը տալիս է կազմակերպվածություն, նյութականում, ֆինանսաբանկային հարցում արդեն հնարավոր է, որ նոր հնարավորություններ կտրվեն լուծելու խնդիրները, եւ այդպես ուղղակի պետք է օգտվեն հիմնական հողի եւ ջրի ազդեցության տակ ծնվածներ, բայց եթե մենք այստեղ դիտարկում ենք ոչ միայն հողի եւ ջրի, անձիկ կարող են լինել, որոնց քարտեզներում ուղղակի լրացված կլինեն համապատասխան ոլորտներ եւ ուղղակի հնարավորություն կտրվի։ Այդ ամենը կատարեք մինչեւ հոկտեմբերի 25-26, որտեղ Մերկուրին նահանջելու է, ինչպես գիտեք, Մերկուրին դա կապի, շփման, կոմերցիայի, խոսակցության, բանակցությունների մոլորակն է, այն եթե նահանջեց, ուղղակի մեզ համար խնդիր է լինելու, մարդիկ չեն կարողանալու բանակցել, խոսել, թղթաբանությամբ զբաղվել, այդ ամենը կարող է կատարել մինչև նոյեմբերի համարյա վերջա 25-26։ Սիրելիներս, ըստ հերթականությամբ անցնեմ օրերի, բարենպաստ օրերը, որպեսզի կարողանաք կարգավորել ձեր կյանքը եւ այդ օրերի համար դուք կարող եք ինչ չգրել։ Հաղորդումը եթե դիտեցիք մաս առ մաս գրեցիք, ուրեմն դուք կարող եք այդ օրերին օգտվել։ Բոլոր դրական օրերը, այն օրերը, որոնք որ ես նշում եմ, դրանց մեջ դրական տենդենսներ են։ Եթե համապատասխան ոլորտի խնդիրը չունեք, բայց դրական մոլորակային դիրքավորումներ կօգնեն ձեզ, որ ուղղակի այդ գործերը, որոնք սկսել են, դրական ֆոնով ընթանան։ Եվ ահա, ամսի 1-ը կարևոր օրերից մեկը, նաև ամսի 2-ը, նոյեմբերի 1-2-ը, դրանք ամենաբարենպաստ օրեր են, մենք տեսնում ենք, ու երկուսը ցավալիորեն դա շաբաթ օր է, ոչ ֆորմալ այդ հանդիպումների համար, փաստորեն բանկերը փակ են լինում, համենայն դեպս ֆինանսական խնդիրներ լուծելու, վարկեր, պարտքեր, դրանք պարտքերը ետ տալու, նոր պլաններ մշակելու, եթե ուրբաթ օրով կարող եք դիմել բանկեր, դիմել համապատասխան մարմինների, որպեսզի թեթևացնեք ձեր խնդիրները, այդ օրը ամենաբարենպաստներից մեկն է։ Եվ ահա ամսի 2-ը, որը կրկին երեկոյան ժամերը, կարող եք ուղղակի, եթե անշարժ գույք եք ցանկանում ձեռք բերել, այն ինչը արժեքավոր է, հանրային գումարները, դրանք կարիճը ինչն է, բանկերն են, կտակի հետ կապված հարցերն են, ժառանգության հետ կապված հարցերն են, մանավանդ նոր ալուսնը կարծես ներառում է իր մեջ ին եւ լյան, հար եւ մայր, բնության, արական եւ իգական ուժերը այստեղ հավասարակշռված են, ուստի նրանք կօգնեն ձեզ առաջ խաղացում գրանցել ձեր ապագա պլաններում, որովհետեւ նոր ալուսինը այն ամեն ինչի նորն է, այն հիմքն է, սկիզբն է, եթե լիալուսնի ժամանակ այսպես նոր ալուսնից այն հասունանում է գործողությունը, մինչ լիալուսնին նա դառնում է այսպես ամենաբարձր կետում, լիալուսնից հետո նվազման միտում կա, բոլոր կարևոր գործերը, եթե ցանքսի հետ կապված են, նոր բույսեր, այդ բույսերը աճեցնելու համար, մազերը կտրել, կարող է կտրել նոր ալուսնից հետո, որ մինչև լիալուսին այն աճ գրացի, արագ աճ լինի։ Այսպես անցնենք առաջ, ամսի 2-ն էլ փաստորեն դրական, մենք դիտարկում ենք այստեղ, ամսի 3-ը նեյտրալ օր է, փորձեմ հեռախոսի օգնությամբ, այստեղ ես ունեմ նաև ինձ մոտ գրառված, ամսի 6-7-ն է ավելի բարենպաստ, նեյտրալ օրեր են, բայց մենք դիտարկում ենք, տեսեք, 4-ը բարդ դիրքավորումներ կան, այն ազդելու է աղեղնավոր, ձկներ եւ երկօրյակ, կույս կենդանակերպի ազդեցության տակ ծնվածների վրա, խոսակցություններ, բանակցություններ, սիրային խոսակցություններ, արտերկրի հետ կապված հարցեր, գնումներ խորհուրդ չեմ տալիս կատարեք, որովհետեւ լուսին Վեներան, քանի որ էսթետիկայի այն մոլորակն է, գեղեցկության մոլորակը, արտերկրի հետ կապված գնումները, խոսակցությունները կարող եք թողնել հենց հաջորդ օր։ 5-ը անցնում ենք եւ ամսի 6-ին։ 6-ը ամենաբարենպաստ օրերից մեկն է, այստեղ լուսինայի ծղջուրի կենդանակերպում է ամենահեռահար, ամենակազմակերպված եւ ես նշեմ կարևորագույն նշանում այն առումով, որ այդ ծղջուրը դա ամեն ինչի հիմքն է։ Այդ ծեղջուրը երկարատև պլաններ դնելու եւ այդ պլանները հաջողության հասնելու կենդանակերպն է։ Այն ամրության, այն երկրի պետականության հիմքն է։ Փաստորեն ամսի 6-ին մենք եթե առավոտյան ժամերն ենք մանավանդ դիտարկում, բարենպաստ է անշարժ գույքի հետ կատարվող գործընթացների համար, նաեւ եթե ցանկանում եք
ունենալ պաշտոնի բարձրացում, եթե քարտեզի մնացած նախադրյալներն են ցույց տալիս, ապա այդ օրը բարենպաստ է այդ առումով։ Երկարատև պլաններ մշակելու, նույնիսկ կարող է գրանցել ամուսնություն, որտեղ օրը չորեքշաբթի է, լուսինը գտնվում է շատ կայուն նշանում, շատ բարենպաստ դիրքավորումների ուղեկցությամբ։ Ահա տեսնում ենք Սատուրնի եւ Արևի այս բիսեքսիլ դիրքավորումը, Սատուրնը կազմակերպածություն, երկարակեցություն, այո, ղեկավարներ, տան մեծերը, ամեն ինչ, ինչը կապված է ամրության։ Այստեղ ոչ թե կոմֆորտն է Վեներան, այս Սատուրնը դա հավատարմություն է։ Այո, այդ օրվա գրանցված ամուսնությունները իրենց մեջ այդ սկզբունքներ ունեն, հավատարմություն։ Նաև մարդիկ կարող են ստանալ տան մեծերի եւ նաև վերին ուժերի օրհնանքը։ Հաջորդ օրը, եթե մենք դիտարկում ենք, սիրելի հետևորդներ, ամսի 7-ն է, փորձենք տեսնել կրկին այդ եղջյուրում է, տան արքու վաճառքի, ահա բանկային գործերի, անշարժ գույքի, ղեկավարների հետ այդպես փորձել զրուցել, բարձրացնելու վարկանիշը, եթե կարևոր բրենդ ունեք, որը ուզում եք գրանցել, գրանցման օր է, պետության հետ անմիջական գործունեություն ծավալելու օրն է, որտեղ համապատասխան պատգամարմինները ուղղակի կարող են դրական, այսպիսի ձեր հանդեպ ունենալ դրական տրամադրվածություն։ Անցնենք առաջ հաջորդ օրը, մենք տեսնում ենք Պլուտոնի հետ միացումը ամենակոնֆլիկտային օրերից մեկն է, որովհետև ամսի 4-ից Մարսը մտել է առյուծի կենդանակերպ, բայց Լուսին, Պլուտոն, Մարս բար դիրքավորում է։ Այստեղ թող հստակ զգուշ լինեն ջրհոս եւ առյուծ կենդանակերպի ազդեցության տակ ծնվածները, կոնֆլիկտային իրավիճակներ կարող են լինել եթե մեքենայի են վարում, թող զգուշ լինեն, որտեղ այս մոլորակային դիրքավորումը այն բարդ է, ես ասել եմ, դա դաժանության դիրքավորում է, ուղղակի ուշադիր լինեն, որ կոնֆլիկտներ չունենան իրենց երեխաների հետ, նաև ջրհոսը նյարդային համակարգն է, համախոհներ են, առյուծը եսակենտրոնություն է տալիս, նաև մարդու սիրտն է, ընդհանուր առմամբ առավոտյան ժամերը ունեն այդ ֆոնը, շրջապատի հետ, ընկերների, դա համախոհների, գաղափարակիցների հետ կոնֆլիկտային դիրքավորում է։ Հաջորդ կարևոր օրը, եթե դիտարկում ենք, արդեն Լուսինը այդ դիրքավորումից հեռացել է, ճիշտ է, արևի հետ բար դիրքեր կան, այսինքն բանկերի հետ կապված, ֆինանսների հետ կապված, ժառանգության, կտակի հետ կապված խնդիրներ կարող են լինել, այդ պլանները կարող են դժվար իրագործվել, բայց միանշանակ այս գեղեցիկ դիրքավորումը Յուպիտերի հետ հնարավորություն է տալիս շատ ակտիվ շփումների արդյունքում կարողանալ կարգավորել գործերը, կարող եք նոր էջեր բացել, Լուսինը ոչ ֆորմալ նշանում է, եթե հանդիպումներ կան համախոհների, գաղափարակիցների հետ, կարող եք շփվել նրանց հետ, Յուպիտերը երկվորյակում այնպիսի մարդկանց հետ, որոնք լրատվության դաշտում հեղինակություն են հանդիսանում, նրանք կօգնեն ձեզ, որպեսզի կարողանաք ձեր ապագայի հետ կապված բոլոր գործերը տեսլական, այո, Լուսինը ջրհոսում մեր ապագայի հետ կապված բոլոր նպատակները իրականացնել, նամանավանդ եթե գործունեություն եք ծավալում լրատվամիջոցներում, հանրային տիրույթում կամ տեղեկատվական տիրույթում, նոր էջեր կարող եք բացել, սոցկայքերում կարող եք ակտիվություն ցուցաբերել կամ գովազդներ տեղադրել, որտեղ Լուսինը այս պահին աճող է, կարող հանգամանք արևի հետ բար դիրքավորումը։ Անցնենք հաջորդ օրը, սիրելի հետևորդներ, ահա տեսնում եք այստեղ Լուսինը ձկներ կենդանակերպում կարեջի հետ, արևի հետ նրա դրական դիրքերը, այստեղ հայր, մայր, այդ փոխհարաբերությունները, ծերերին կարող եք այցելել, ձկների դա խնամքի կենտրոններն են, կարող եք այցելել հոգեբանի մոտ, բայց տեսնում եք այստեղ Լուսին Յուպիտեր քառակուսին հեղինակության անկում է։ Այս օրը անբարենպաստ է ձկներ, երկվորյակ, կույս եւ աղեղնավոր կենդանակերպի ազդեցության տակ ծնվածների համար, որտեղ խոսակցությունները, բանակցությունները կարող են քիչ արդյունավետ լինել, բայց բարենպաստ է կարիճ, ձկներ եւ խեցգետին կենդանակերպերի, նաեւ այստեղ եթե դիտարկում ենք այդ եղջյուր, ցուլ եւ կույս կույսերի համար մի քիչ բարդ է, զգուշ եղեք չխաբվեք, բայց ընդհանուր առմամբ այս արև Լուսին դիրքավորումը հնարավորություն է տալիս որոշ չափով ֆինանսական կայունություն զգալ։ Անցնենք հաջորդ օրը, մենք դիտարկում ենք այստեղ ամսի 12-ը Լուսինը Նեպտունի հետ միացված, Նեպտունը դա մեր երազանքներն են, մեր պատրանքներն են, Նեպտունը դա մեր մեծերն են, տատիկն է, դա կրոնն է, կարող եք այցելել
այնպիսի վայրեր, որտեղ հոգևոր հանգստություն կարող եք ստանալ, մատուռ կարող եք գնել, կարող եք գնալ, կարող եք այսպիսի կա, չէ, որտեղ արշավներ են կամ ինչ որ մարդիկ նպատակ են դնում, ինչ որ բանի հասնելու, աղոթները այդ օրը տեղ կհասնեն, ձեր երեխաների հետ բարդ լարված իրադրությունը հնարավոր է կարողանաք շտկել նրանց, գեղեցիկ նվերներ արեք, ներողություն խնդրեք մեծերից, ծերերից եւ ընդհանուր առմամբ օրը ներողամտության եւ մեղքերի քավության համար բավականին այսպես տրամադրող է։ Հաջորդ օրը մենք դիտարկում ենք եւ նաեւ լուսինը ձկների կենդանակերպում կնունկ, ծնունդ, հա, այնինչը կրոնի հետ է կապված, այնինչը կապված է կրոնափիլիսոփական ուսմունքների հետ, նաեւ դա կարող է լինել ձկներ արդարադատություն։ Նրանք, ովքեր ծնվել են ձկների վերջ խոյի սկիզբ, այդ կենդանակերպերում կարող են իրենց վրա զգալ վերին ուժերի արդարացի այդպես նրանց ներկայությունը իրենց կյանքում։ Հաջորդ օրը եթե մենք դիտարկում ենք լուսնախոյի կենդանակերպում ակտիվության համար է, ակտիվ գործունեություն ծավալելու համար տնային տնտեսները կարող են զբաղվել այդպես տան գործերով, լուսինը բարենպաստ է կոնֆլիկտային այդ կենդանակերպում իր համար, որտեղ ամեն ինչ տակ է տակ, ուտեսներ կարող եք պատրաստել արտերկրի հետ կապված բոլոր խոսակցությունները, բանակցությունները, կապերը կարող են դրական արդյունք տալ, եթե մինչ այդ 1-2 օրը մենք տեսնում ենք, որ չէր կարելի անել, բայց այսօր հնարավոր է արդյունք տալ։ Անցնենք առաջ, սիրելի հետևորդներ, ամսի փաստորեն 14-ին լուսինը գտնվում է խոյի վերջին աստիճանների վրա եւ նա դեռ միտում ունի ամսի 14-ը ամբողջ օրը հետոցուլի կենդանակերպ է մտնում Մարս Պլուտոն այս դիրքավորումը դեռ ազդում է, իսկ լուսինը հանդիսանում է այսպես լուսամփոփի դեր, այն ամբողջ այս բարդ էներգիան կարծես ֆոկուսի նման բերում է այս դաշտ։ Խնդիրներ կլինեն ֆինանսի հետ կապված ամսի 14-ին թանկարժեք գնումներ պետք չէ կատարել, որտեղ Մարսը առյուծի կենդանակերպում է։ Առյուծը ձեզ կարող է տանել բարձրարժեք իրերի այդ տիրույթ, հետո կարող է գնումներ կատարել, մանավանդ Մարսը առյուծում դրանք կարող են լինել մեքենաներ, թանկարժեք իրեր, ժամացույցներ եւ այլն։ Հետո կարող եք փոշմանել դրա համար, թողնենք հաջորդ օրերին, այստեղ մենք օրեր ենք տեսնում, ահա այդ գնումները կարող եք կատարել ամսի 16-ին, չնայած լիա լուսնին մոտ ենք մենք ամսի 16-ին, բայց կենցաղային տեխնիկա գնելու համար, ամուսնությունը գրանցելու համար, այստեղ լիա լուսնի փաստորեն 16-ի 15-ի երեկոյան ժամերն են բարենպաստ, 16-ի առավոտը արևլուսին այս օպոզիցիա դիրքավորում կա։ Փաստորեն 15-ի ցերեկային եւ երեկոյան ժամերը բարենպաստ են գնումների համար, չնայած օրը ուրբաթ է լինելու, Վեներայի օրն է լինելու, բայց լուսինը դրական դիրքեր ունի, այստեղ ինքը Սատուրնի հետ, եթե դուք չափի զգացողությունը չկորցնեք, ապա կարող եք այդ գնումները կատարել։ Կենցաղային տեխնիկա կարող եք գնել, հեռախոսներ, սմարթֆոններ, այնինչը կապված է ապագայի հետ, այնինչ կապված է հեռահաղորդակցման հետ, էլեկտրականության հետ, այդ ամենը կարող եք ձեռք բերել հենց նոյեմբերի 15-ին այդ ուրբաթ օրվա ընթացքում։ Փաստորեն շաբաթ օրը բարենպաստ էր, բայց մեզ խանգարում է արդեն լիա լուսինը, նոյեմբերի 16-ի լիա լուսինը։ Այստեղ ֆինանսական խնդիրները կարող են սրվել, բայց բարենպաստ լուծում կարող է տրվել ձկներ, խեցգետնի վերջ առյուծ կենդանակերպի ազդեցության տակ ծնվածների համար, այսինքն բարդ կլինի ցուլ եւ կարիճ կենդանակերպի ազդեցության տակ ծնվածների համար, որտեղ այստեղ մեծ ծախսեր կարող են լինել։ Եվ հենց ամսի 16-ին ուշադիր եղեք հոսանքահարումներից, լուսինը Ուրանի հետ, այսպես էլեկտրաշոկ կամ ընդհանրապես ֆինանսի հետ կապված շոկ դուք չունենաք։ Անցնենք առաջ հաջորդ օրը տեսնում ենք սիրելի հետևորդներ, ամսի 17 նոյեմբերի ամենաբարդ օրերից մեկն է, այն առումով բարդ է ինֆորմացիայի հետ շփվելիս, բանակցություններ, խոսակցություններից բարելիս, արտերկրի հետ կապված բոլոր խոսակցությունները, պլանները կարող եք ունենալ ամսի 15 եւ 16-ին, բայց երկորակի կենդանակերպում կարող է աղավաղվել ինֆորմացիան,
ձեզ այն խոստումները, որոնք տրվել են ձեզ, ուղղակի հնարավոր է որ չկարողանաք իրականացնել, այդ օրը խորհուրդ չի տրվում բանակցել, խոսել, իսկ նրանք ովքեր որ ճանապարհորդում են, ուշադիր լինեն, չկորցնեն իրենց իրերը, նաև այնպիսի իրեր չվերցնեն, որպիսի այդպես սահմանապահներ այն անձինք, որոնք պետական այդ մարմիններն են ներկայացնում, հարկային, հարկադիր այդ մարմինները նրանց ուղղակի պատասխանատվության չկանչեն։ Եվ եթե ֆինանսական գումարի հետ կապված փոխանցումներ այն ինչը որոշել եք անել, կատարեք ամսի 15-16-ին։ Հաջորդ օրը հղի է խաբեության տարբեր տեսակներով։ Անցնենք առաջ սիրելի հետևորդներ, կրկին ամսի 18-ը բաց դիրքավորումներ, առավոտյան ժամերին մենք նկատում ենք լուսինը դեր երկվորյակի կենդանակերպում, խոսակցություններ, բամբասանքներ, նախորդ օրը կրկին խորհուրդ չէր տրվում ամսի 17-ին մեքենա գնել, հենց այսօրներ այդ ամենը կարող եք իրականացնել կամ հետո կամ առաջ, որովհետև լուսինի երկվորյակում երկակի նշանում է եւ այստեղ անբարենպաստ դիրքերով։ Սիրելի հետևորդներ, մենք դիտարկենք արդեն խեցգետնի կենդանակերպում լավագույն դիրքերից մեկն է նրա համար, ահա, եթե մենք դիտարկում ենք արդեն իսկ ամսի 18-ից ցերեկային ժամերը լարվածությունը կա, բայց մենք հաջորդ օրը ըստ երևույթին կարող ենք տեսնել լուսին Սատուրն գեղեցիկ դիրքավորում, դա կազմակերպության, դա համախմբվածության, դա հավատարմության դիրքավորում է, կարող եք հանդիպել ձեր տան անդամների հետ, բայց Վեներայի հետ բարդ դիրքավորումը այն սիրո հետ կապված հարցերում բավականին տհաճ մթնոլորտ կարող է լինել, որտեղ Վեներան գտնում է այծեղ ջուրում, գտնում է իր համար եւ բոլորի համար այծեղ ջուրը ստատուսի կենդանակերպն է, լուսինը այստեղ հույզերը տանն են, լուսինը իր տանն է խեցգետնի կենդանակերպում, խորհուրդ չի տրվում, եթե որոշել եք դիմել աշխատանքի համար, ապա խեցգետին եւ այծեղ ջուրը այդ կենդանակերպի ազդեցության տակ ծնվածները թող մի կողմ դնեն իրենց ուզականությունը եւ ճիշտ կազմակերպեն իրենց մտքերը, այդպիսի օրեր մենք դեռ կտեսնենք, համենայն դեպս մի կողմից դրական է, այսինքն ներընտանեկան խնդիրները լուծելու, տան հետ, հարազատների հետ, տան մեծերի հետ խոսելու, խնդիրները լուծելու, բայց կարիերայի հետ կապված հարցում խեցգետին այծեղ ջուր խո եւ կշռք թող ուշադիր լինեն։ Անցնենք առաջ։ Ահա, տեսնեք, մեզ տրիգոն դիրքավորում է ձևավորում, այստեղ մեզ խանգարում է լուսին, Պլուտոն, Մարս, այդ դիրքավորումը պարբերաբար սիրելի հետևորդներ ամբողջ ամիս մենք նկատում ենք, որ խեցգետնի կենդանակերպ առյուծի սկզբի այդ մասերում մենք բարդ մոլորակային դիրքավորումներ ենք, ճիշտ է, Մարսը հեռանում է Պլուտոնից, բայց միևնույն է լուսինը երբ միացավ նրան, կոնֆլիկտային իրավիճակներ տան անդամների հետ, երեխաների հետ, բայց հաջորդ այս մեծ տրիգոն դիրքավորում նաև ռուսերենում գոյություն ունի Կասոյ Պարոս այս դիրքավորումն է այն կազմավորվել ֆինանսական հարցերում, ֆինանսաբանկային այդ հարցերում հնարավորություն ունեն խեցգետնի վերջ, կարիճի վերջ եւ ձկների վերջին օրերի ծնվածները, դրանք կարող են լինել ձկների վերջին օրերը մոտավորապես մարտի 20, խեցգետնի վերջին մոտավորապես դա հուլիսի 20-22 եւ կարիճի վերջ դա մոտավորապես նոյեմբերի 20-22 մի քանի օր այս կողմանկում իրենք հնարավորություն ունեն կազմակերպելու իրենց գործերը դա տան արքու վաճառքի հետ կապված հարազատների հետ խոսակցությունները այստեղ մենք տեսնում ենք Նեպտունը ձկներում անցյալի հետ կապված որոշ իրավիճակներ կարող են շտկվել այն ինչը վերաբերում է ընտանիքին այն ինչը վերաբերում է բարեկեցությանը կարող եք օգտվել հանրային գումարներից բանկերից գումարներ վերցնեք ձեր տան հետ կապված խնդիրներ լուծելու համար բայց տոկոսով գումարնել տալ կամ վերցնել խորհուրդ չի տրվում սիրելի հայրենակիցներ անցնենք հաջորդ օրը մենք տեսնում ենք հաջորդ օրը լուսինը առյուծի կենդանակերպում ահա 21 եւ 22 փաստորեն ավելի բարենպաստ էր 20-ը 21-ը նեյտրալ օր է 22-ն էլ այսինքն այդ բոլոր կարևոր գործերը կարող եք կազմակերպել նոյեմբերի 20-ին 21-22-ին երեխաների հետ կոնֆլիկտներ մանավանդ 22-ը ֆինանսական խնդիրներ ճոխ գնումներ կատարել չի կարելի կրկին ուրբաթ օր է ուշադիր եղեք որպեսզի չծախսեք ձեր ողջ գումարը հետո դեռ որոշակի օրեր կան առջևում ճոխ գնումներ պետք չէ կատարել ձեր պահեք
այդպես փայփայեք այն գումարները, որոնք վաստակում եք, որովհետև այդքան հեշտ չեք այդ ամենը ձեռք բերում։ Անցնենք հաջորդ օրը, տեսնում ենք ամսի 23-ը նոյեմբերի բարդ է առողջության հետ կապված խնդիրները լուծելու, ձեզ կանհանգստացնի ձեր առողջությունը, թող ուշադիր լինենք ույսի եւ ձկների կենդանակերպի ազդեցության տակ ծնվածներ, նաեւ աղեղնավոր եւ երկվորյակ խնդիրներ կարող են առաջանալ աշխատանքում, առողջության հետ կապված ուշադիր եղեք աղիստամոքսային տրակտի խնդիրներից, թունավորումներից, նրանք ովքեր վիրահատության են լինելու, ուշադիր լինեն գերդոզավորումից եւ նաեւ պահեն հիգիենայի կանոնները եւ նրանք ովքեր օգտագործում են դեղորայք եւ տարբեր տեսակ թմրանյութեր կկանգնեք օրեքի առաջ կամ ուղղակի կվնասեք ձեր առողջությունը, կկորցնեք ձեր եսը եւ նաեւ ձեր կյանքը։ Հաջորդ 2 օրերը սիրելի հետևորդներ, լուսինը կույսում այստեղ եւ բար դիրքավորումներ, բայց հնարավորություն է տալիս բարելավելու աշխատանքային պայմանները, ղեկավարների հետ խոսակցությունները կտան դրական արդյունքներ, ձեր աշխատանքը կատարեք այսպես ամենայն սիրով ներկայացրեք ձեր ղեկավարներին, հնարավոր է, որ դրական արդյունք ստանաք նրանցից։ Հաջորդ օրը մենք տեսնում ենք ամսի 25-ը, լուսինը գտնվում է, պատկերացնում եք կույսի կենդանակերպի վերջում, դա 25-ին ցերեկը 15-12-ի մոտակայքում, եթե մենք մի ժամ առաջ ենք տալիս, նա արդեն անցնել է կշեռքի կենդանակերպ, ահա, տեսնում եք, արդեն 16-12-ի դրությամբ կշեռքի կենդանակերպ, այստեղ կարծես ձևավորում է Դավիթի աստղը, մի փոքր է խանգարում, սա հետաքրքիր դիրքավորում է, մի փոքր հատված, որ Դավիթի աստղից այս հատվածն է, պակասում իրարամերժ դիրքավորումն է, լուսինը կշեռքի կենդանակերպի միջանձնային դաշտը կարգավորելու, նախկինում, որտեղ իջնող հանգույցը կշեռքի կենդանակերպի նախկին գործընկերների, զուգընկերների հետ հարաբերությունները կարգավորելու, հնարավոր է դատական գործեր սկսեն, դատական գործերում կարող են ունենալ հաջողություններ, կշեռք, այստեղ ջրհոս եւ եթե մենք դիտարկում ենք ցուլի վերջ երկվորյակ, այսինքն կույսի վերջ կշեռք, այծեղ ջուրի վերջ ջրհոս, ցուլի վերջ երկվորյակ այդ կենդանակերպերի ազդեցության տակ ծնվածները, բանակցություններ, խոսակցություններ, որոնք ուղղակի դրական արդյունք կարող են տալ։ Սիրելի հայրենակիցներ, ամսի 26-ից մենք արդեն կանգ ենք առնում, որովհետև Մերկուրին 22 աստիճան տեսնում ենք, ահա, աղեղնավորի կենդանակերպում ամսի 26-ից արդեն իսկ կանգ է առնում, իսկ դա նշանակում է, որ կանգ են առնում խոսակցությունները, պատկերացնում եք այս նահանջ վիճակին, երբ նա անցնում ունի բարդ մոլորակային դիրքեր Նեպտունի եւ Յուպիտերի հետ, պետք չէ ուղղակի ռիսկի գնալ, արտերկրի հետ գործերը կարող են դանդաղել, ձեզ հնարավոր է խաբեն, ժամանակավորապես մինչ դեկտեմբերի 15-16-ը Մերկուրին ուղիղ ընթացքով կընթանա եւ այդ ժամանակվանից կրկին կսկսեն գործել դրական ֆոնով, դրական այդ ուղղությամբ ընթանալ գործել։ Այսքանը սիրելիներս նոյեմբեր ամսվա համար, եղեք տեղեկացված, եթե ինչ-որ հարց եք հղում ինձ, իմացեք, որ հենց այս հաղորդման ժամանակ ձեզ մանրակրկիտ ինֆորմացիա եմ տրամադրել։ Լավ եղեք, մի մոռացեք բաժանորդագրվել ալիքին, կիսվեք մեր հաղորդումներով եւ միշտ եղեք տեղեկացված։ Լավ եղեք, ցտեսություն։